Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Չեկում ասում որ իշխանության ստի մի բն է։ Ձեզանից առաջին Արման Թախոյանին էին ասում, որ ՀԿ-ի ասած, այսինքն սա օբյեկտիվ գնահատական եմ ասում, որ հանրության մեջ այդպեսին կալում կա, միայն դուք չէ։ Նախկինում էլ Դա ես էլ դրա համար եմ ասում։ ՀԿ-ի ստի։ Դրա համար եմ ասում, մեխանիզմը պետք է փոխվի, որովհետև տարիներ շարունակ նաև մի փաստաթությանն է ընդ որում հանձնարարական եղել ադվոկացիա անելու այս փոփոխությունների համար։ Կարծում եմ, որ մենք վաղուց պիտի խոսացած լինեինք այս խնդիրների մասին։ Ես հիմա ոչ միայն հրապարակային եմ խոսում, արդեն իմ ընտրությունից անմիջապես հետո ես բոլոր իրավասու մարմինների հետ այս հաղորդակցությունը վարել եմ։ Վերջի շրջանում շատ են ասված երեխաներին առևանգելու դեպքերի վերաբերյալ տարածող տեղեկատվությունը դպրոցների բակից կամ ընդհանրապես մոդելում կոնֆետենտը այս մասով ինչ մտահոգություններ ունեք, ինչ տեղեկություն ունեք կամ ինչու է վերջի շրջանում Հայաստանում ավելացել նման դեպքերը։ Ես ինչպես նշեցի, համարում եմ, որ Հայաստանում երեխայի իրավունքների պաշտպանության համակարգը եղել է միանշանակ ոչ արդյունավետ եւ չի համապատասխանել այն միջազգային չափանիշներին, որոնք ոլորտում առկա են։ Հիմա շատ կարեւոր է, որ այս նախագծերի փաթեթը ըստ էության արդեն մտնում է նաեւ ազգային ժողովում քննարկումների փուլ։ Ես դա իրապես շատ կարեւոր եմ համարում։ Թվերի վերաբերյալ բռնության չեմ ուզենա խոսել, որովհետեւ այն հանգամանքը, որ հիմա մենք մեծ թվերի մասին ենք խոսում, պայմանավորված է նաեւ նրանով, որ հիմա վիճակագրությունն է մի փոքր այլ կերպ վարվում, քան նախկինում։ Հիմա նաեւ շատ են բարձրաձայնում այս հարցերը, քան նախկինում, որովհետեւ օրինակ, եթե նախկինում երեխան ընտանիքի ներսում սեռական բռնության էր ենթարկվում, մեզանից որևէ մեկը դրա մասին կարող էր չիմանալ նույնիսկ։ Տեսանյութը վերջերս Մերձավանի դպրոցի հայտնի միջադեպից հետո աշակերտներից մի քանիսը տեսախցիկների առաջ ներողություններ էին խնդրում եւ այլն ըստ էության կա արդյոք պարտադրանքի միջոց ուսումնասիրվել են այդ տեսանյութերը ձեր կողմից թե ոչ։ Ես հիմա դրան էլ կանդրադառնամ, պարզապես հարցը ավարտեմ ու պարտադիր Փայլակ ջան, հա խոսեմ դրա վերաբերյալ եւս։ Ըստ էության այս առումով մենք մեծ թվերի եւ մեծ դեպքերի մասին ենք խոսում, նաեւ այն պատճառով, որ իմանում ենք դրա մասին, բայց այսօր նաեւ հնարավոր մեթոդներն են, հա, մեծացել եւ շատացել։ Այո, ցավոք պետք է ասեմ, որ մենք էլ ենք շատ դեպքերում գործ ունենում երեխաների նկատմամբ սեռական բռնության եւ սեռական ոտնձգության դեպքերի հետ, երբ այդ թվում իրենք են բողոքում մեզ, այսինքն խորհրդապահական եղանակով տեղեկատվություն են փոխանցում հարցի մասին։ Այս առումով ես հատուկ կառավարության նիստի շրջանակում էլ խոսեցի այն առնչությամբ, որ կարծում եմ, որ այսօրվա մեր համակարգը իրապես պատրաստ չէ պատշաճ արձագանք ցուցաբերելու այս հարցերին, որովհետեւ օրինակ նույն խնամակալության եւ հոգաբարձության մարմինները շատ անարդյունավետ եւ ոչ պրոֆեսիոնալ աշխատանք են ոլորտում իրականացնում եւ մի շարք այլ հարցեր այստեղ կարելի է շեշտադրել, ձեր նշած առևանգման դեպքերը եւ այլն, դրանք եւս ընդհանուր համակարգի մաս են կազմում, որպեսզի մի փոքր կարճ ավելի պատասխանեմ ձեր հարցին, քանի որ շատ մեծ թեմա է, կարող ենք առանձին հարցազրույց ունենալ դրա մասով։ Երևի թե հա ձեր հարցին պատասխանելու եմ։ Ուղղակի այստեղ ասեմ, որ երեխայի իրավունքների պաշտպանության այդ մեխանիզմը պետք է համապատասխանեցվի կոնկրետ չափանիշներին եւ պետք է պրոֆեսիոնալ գործի, բայց եթե ձեզ հետաքրքրի, կարող ենք այս հարցի վերաբերյալ առանձին հարցազրույց ունենալ։ Ինչ վերաբերում է Մերձավանի դպրոցի հետ կապված դեպքերին, ուզում եմ հատուկ արձանագրել, որ ի սկզբանե, երբ նաեւ ես ինքս եմ հայտարարություններ տարածել, ես հատուկ շեշտադրել եմ նաեւ երեխայի իրավունքների պաշտպանության կարեւորությունը եւ երեխայի լավագույն շահի հաշվառումը, որովհետեւ մենք մշտադիտարկել էինք եւ այդ մշտադիտարկումները վերլուծելու արդյունքում հանգել էին եզրակացության, որ օրինակ, հա, երեխաների մասնակցությամբ տեսանյութեր էին տարածվում, որոնք իհարկե բնականաբար երեխայի խոսքը եւ այլն դարձյալ իրավունքի տեսանկյունից նորմալ չէր, բայց երեխայի պարագայում պետք է հաշվի առնել այն հանգամանքը, որ անհրաժեշտ է հաշվի առնել նրա լավագույն շահը եւ տեսանյութը տարածելու արդյունքում երեխաները եւս թիրախավորվել էին։ Դա էր պատճառը, որ մենք կոչ էինք արել նախ ընդհանրապես չտարածել նման տեսանյութեր, չթիրախավորել երեխաներին եւ զերծ մնալ այդ թիրախավորումից։ Ինչ վերաբերում է ձեր նշած տեսանյութերին, ապա պետք է նշեմ, որ ըստ էության մեծ համենայն դեպս որևէ ահազանգային մասին, որ պարտադրանք է եղել երեխաների նկատմամբ մենք չենք ստացել, բայց ես պետք է դարձյալ այստեղ նորից էլի արձանագրեմ, որ միգուցե օրինակ օրենսդրական ակտերում հատուկ արգելքներ չկան, օրինակ երեխաների մասնակցությամբ տեսանյութ տարածելու հետ կապված չկա արգելք օրենսդրական, ոչ էլ միջազգային կարգավորումների մակարդակում, բայց կա հստակ չափանիշ յուրաքանչյուր դեպքում հաշվի առնել նախ երեխայի լավագույն
շահը եւ չխախտել անձնական տվյալները։ Օրինակ մի տեսանյութ կար, որտեղ հենց նույն դեպքերի հետ կապված է երեխայի տեսանյութեր, երեխայի մասնակցությամբ եւ կարծես թե նախկինում նաեւ երեխային այսպես օգնություն էին տրամադրել եւ այլն, դարձյալ չեմ ուզենա ես հրապարակել այդ հանգամանքները, ու մենք հատուկ նաեւ տարբեր մարմինների գրել ենք այն մասին, որ անձնական տվյալների պաշտպանության առումով պետք է շատ ուշադիր լինել եւ եթե անձնական տվյալները տարածվում են ոչ պատշաճ եղանակով, հատկապես նաեւ երեխաների պարագայում, իրավասու մարմինները պետք է իրենց գործիքները գործի դնեն, այսպես ասած, վերջին հարցը, բայց կխնդրեմ։ Թե երեխաներն է վերաբերում, թե հասարակ խոսքը մուրացիկների մասին է կամ թափառաշրջիկների, որոնք տեսնում ենք հատկապես մայրաքաղաքի փողոցներում, նաև Գյումրիում, մեծ քաղաքներում։ Ես այս հարցականիցս դիմել եմ օրինակ աշխատանքի սոցիալական հարցերի նախարարություն, ասել եմ ինչու էս մարդկանց հարցը չեք լուծում։ Մեկը տան պահանջողությամբ պահկած է, մեկը չգիտեմ, մի խոսքը վերջում նախ երկի հեղինակության հարց է, հետո նաև անհանգստություն է պատճառում նաև շատ այլ մյուս հանցորդներին գալիս գումար են պահանջում։ Եվ հետո պետությունը չպետք է հոգնի մարդկանց։ Ես ցույց նախարարություն ինձ ասում որ իրենց իրավունքների խախտում կլինի, եթե մենք իրենց պարտադրանքով տանենք օրինակ հատուկ խնամքի հաստատություններ, որտեղ տանում ենք փախնում կամ իրենց իրավունքը իրացնելով չեն ցանկանում մնալ այնտեղ, դուրս են գալիս, ասում ես նստարանին փողոցում քնելը ավելի ձեռնտու է։ Դուք առասարակ երկու տեսանկյունից էլ նայելով պետության շահի առումով, մյուս քաղաքացիների իրավունքները եւ այս քաղաքացիների իրավունքների տեսանկյունից նայելով եւ համադրելով, ո՞նց է այս լուծումը տեսնում եւ դիմել եք առասարակ կառավարությանը ռադիկալ լուծման գնալու, որտեղ օրինակ երկրներ կան, ասենք Արաբական Միացյալ Էմիրությունները, որտեղ թափառաշրջիկների գոյությունը կամ մուրացիկությամբ զբաղվելը օրենքով արգելված է, եւ եթե եղել եք օրինակ այդ երկրներում, տեսած չեք լինի մարդկանց։ Դե մենք ըստ էության մարդու իրավունքների տեսանկյունից եվրոպական տարածաշրջանն ենք ներկայացնում, քանի որ Եվրոպայի խորհրդի անդամ պետություն ենք եւ պարտավոր ենք հարգել այն բոլոր չափանիշները, որոնք նաեւ Եվրոպայի խորհուրդն է այս հարցի առնչությամբ ամրագրում։ Հիմա այսպես մի հարցի պատասխանելիս այսպես ասեմ, ոչ թե օրինակի հարցը, մի հարցի պատասխանելը հնարավոր չէ, հա, այս մի հարցազրույցի շրջանակներում կարող ենք իրոք ավելի մեծ հարցազրույց այս ոլորտի հետ կապված ունենալ, բայց պետք է նշեմ, որ մենք էլ ենք անընդհատ բախվում խնդրին, որովհետև մեզ պարբերաբար թեժ գծի նահազանգեր են գալիս այն մասին, որ օրինակ անօթևաններ են որևէ տեղ այս պահին գտնվում, զրկված են կենցաղային պայմանների, հիգիենայի, ջրի եւ այլ հնարավորություններից եւ մեզ համար իրապես թեպետ հարցը մեր իրավասությանը չի վերաբերում, բայց շատ դժվար է լինում պետական մարմինների հետ համագործակցությամբ լուծել, հա, իրենց խնդիրը, այսինքն տեղափոխել կացարան, բայց այն կացարանը, որ այսօր Հայաստանում կա, ինքը նաև չափերի տեսանկյունից եւ ծավալի տեսանկյունից այնքան մեծ չէ, որ կարողանա բոլոր անօթևաններին հնարավորություն տալ այդտեղ, հա, գիշերելու կամ հիմա այս բայց վերջին հարցն է, էլի կներեք, մենք առանձին հարցազրույցներ հաստատ կարող ենք անել, որևէ խնդիր չկա այդ մասով, այս հարցի հետ կապված հետեւյալը ասեմ, ստեղ ես հիմա վերացական լուծում չեմ առաջարկի, որովհետև այստեղ մի քանի շահերի հարաբերակցման անհրաժեշտություն կա։ Առաջին բանը, որ պետք է նկատի ունենալ, այո, այն է, որ նաև այդ քաղաքացու իրավունքը որպես այդպեսին չխախտվի, բայց քաղաքացու իրավունքն էլ հնարավոր է սահմանափակել, եթե սահմանափակման հիմքերը կան, օրինակ, չգիտեմ, այլոց իրավունքներ եւ ազատություններ եւ այլն եւ այլն։ Ես հիմա դարձյալ վերացական պատասխան չեմ կարող տալ հարցի առնչությամբ, որովհետև ինքը դաշտը իրոք լուրջ ուսումնասիրության կարիք ունի եւ այնպես պիտի լինի այս հարցի լուծումը, որպեսզի իրավունքի որևէ տեսակի ոչ իրավաչափ սահմանափակում չլինի, եթե դեմ չեք, դարձյալ մենք այս հարցի վերաբերյալ իրոք կարող ենք մեծ հարցազրույցներ ունենալ, ես դեմ չեմ լինի թե երեխաների իրավունքների մասով, թե այս խնդրի մասով ձեզ հետ նույնիսկ առանձին հարցազրույցներ վարել։ Շատ լավ, շնորհակալություն։